հայցակիցային Արցախում տեղի ունեցող ցեղասպանությանը։ Սրանք ոչ միայն դավաճան են, այլ նաև թշնամի։ Ես խոսքս ուղղում եմ ոստիկանությանը։ Ոստիկանապետից մինչև շարքային կամակապար։ Տղերք, դուք վաղուց այլևս չեք ծառայում Հայաստանի Հանրապետությանը։ Դուք ծառայում եք մեկ բռնապետի, ով սպասարկում է Ալիևի և Էրդողանի շահերը։ Ձեր ծառայությունը, ձեր երեկվա և այսօրվա առավոտվա գործողությունները երբեք չփորձեք արդարացնել նրանով, որ ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Հայաստանի Հանրապետության շահը թելադրում է, որ դուք դադարեք այս հշտամու պաշտպանությունը։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ունի մեկ հենարան, դա Հայաստանի ուժային կառույցներն է։ Դուք նրա այս պաշտպանությամբ ամենօր թուլացնում եք Հայաստանի պաշտպանությունը։ Դուք այս քայլերով